Ողջույն բոլորին, Տոնիր հարսանեկան գյուղ նորաստեղ սոցիալական ձեռնարկության նպատակն է հասարակությանը վերադարձնել հայկական ավանդական հարսանիքի մոռացված ավանդույթները, ինչպես նաև միջազգայնացնել հայ էթնիկ մշակույթը եւ Սյունիքը դարձնել ինչպես տեղացիների, այնպես էլ արտասահմանցիների սիրելի վայրերից մեկը։ Տոնիր հարսանեկան գյուղի հիմնական պրոդուկտն է հայկական ավանդական 7 օր 7 գիշեր տևող հարսանիքը, ինչպես նաև տաղավար տոներ, փառատոններ եւ կորպորատիվ միջոցառումներ։ Մեր հիմնական շահառուներն են Վաղատին գյուղի բնակիչները, հենց այս դրամաշնորի շրջանակներում էլ մենք ընտրել ենք Սիսյանի շրջանի հենց այդ գյուղը, որպիսի բարձրացնենք բնակչության կենսամակարդակը եւ նորանոր զբոսաշրջիկների խմբեր ներգրավենք տարածաշրջան։ Ենթադրամաշնորը ֆինանսավորվում է Եվրոպական միության կողմից, իրականացվում Հայկական բարեգործական ընդհանուր միության եւ Եվրասիա համագործակցություն հիմնադրամի համատեղ ուժերով ԿՀ Կամուրջ ծրագրի շրջանակում։